Արտակարգ իրավիճակների կառավարման ծառայությունը որոնողափրկարարական աշխատանքների արդյունավետությունը բարձրացնելու նպատակով ձեռք են բերել 6 նոր արագընթաց փրկարարական նավ։ Այս մասին տեղեկություն է տարածում ներքին գործերի նախարարությունը։ Գործակալության տվյալներով Բաթումի արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության ղեկավար Թեմուր Մղեբրիշվիլին ներկայացրել է նոր նավակների տեխնիկական հնարավորությունները։ Ժամանակակից նավակները կտեղակայվեն Սև ծովի ափի երկայնքով։ Դրանք արդյունավետ են ինչպես ծովում, այդպես էլ գետում, փրկարարական և որոնողական աշխատանքներ իրականացնելու ժամանակ։ Նավակները հագեցած են ժամանակակից տեխնոլոգիաներով։ Դրանց վրա տեղադրված են ջրի հատակի սկանավորման միջոցներ, նշվում է ներքին գործերի նախարարության տարածած տեղեկատվության մեջ։